Եթերում էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես եմ Մակարապետյանն եմ, բարի երեկո։ Բռնազավթված տարածքների աղմկահարույց նախագիծն ընդունվեց, փորձագիտական համայնքը նոր օրենքը խնդրահարույց է համարում։ Հադրութն ու Ջաբրայելը չի կարելի դնել նույն հարթության մեջ, որովհետև Ադրբեջանը շատ արագ դրանից օգտվելու է։ Արցախի խորհրդարանը հայտարարություն է տարածել, պատգամավորները կոչով դիմել են ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Արտասահմանյան հեռուստաալիքի անդրադարձը տարածաշրջանի կոմունիկացիոն ապաշրջափակման մասին։ Թուրքիայում կարոտով են սպասում Գյումրի Կարս երկաթգծի գործարկմանը։ ԽՍՀՄ-ի ժամանակներից այս սահմանին միշտ առևտուր էր գնում։ Ղարաբաղյան խնդրի պատճառով սահմանը փակ է։ Ուսում են, որ այն կբացվի և տարածաշրջանում խաղաղություն կհաստատվի։ Տնտեսությունը կաշխուժանա։ 8-րդ գումարման խորհրդարանն աննախադեպ է էթիկայի խախտումներով ու անհանդուրժողականությամբ։ Ովքեր են ամենաակտիվ ու պասիվ պատգամավորները։ ԱՊԱ թանկացման դեմ նախաձեռնության մասնակիցները հանդես են եկել սթափվելու կոչով, ակցիաները նոր թափ են հավաքում։ Արդեն անցնելու ենք ավելի մեծ ակցիաների։ Միջադեպ Ուկրաինայում զորավարժությունների ժամանակ բախվել են մարտական մեքենան ու տանկը։ Տարվագրողը Չարենցն է, բանաստեղծի թոռնուհին էպիկենտրոնի հետ զրույցում ասել է, թե որն է հռչակավոր պապի իր համար ամենաթանկ իրը։ Եվ մարզադաշտում երկրպագուների պարզած պաստառներն ու ադրբեջանական Ղարաբաղի անկումային դրամադրությունները մարսելում։ Եվ այսպես Արցախի խորհրդարանն արտահերթ նիստում երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել է բռնազավթված տարածքների մասին օրենքը։ Սահմանված ժամկետում առաջարկություններ չեն եղել, օրինագծով բռնազավթված են համարում ոչ միայն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի, այլև դրանից դուրս գտնվող տարածքները, որոնք մինչև 44-օրյա պատերազմն Արցախի վերահսկողության տակ էին։ Ազգային ժողովը նաև Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ հայտարարություն է ընդունել, կոչ անելով Մինսկի խմբի համանախագահներին անհապաղ քայլեր ձեռնարկել բանակցային գործընթացը վերսկսելու համար։ Արցախի խորհրդանի օրակարգում կրկին բռնազավթված տարածքների և քաղաքացիական օրենսգրքի փոփոխությունների փաթեթն է, ընդունվում է երկրորդ ընթերցմամբ ամբողջությամբ։ Ծառայված ժամկետում առաջարկություններ չեն ներկայացվել, ըստ այդմ առաջարկում են օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ ընդունել որպես օրենք։ Փետրվարի 20-ն Արցախի վերածննդի օրն է։ 1988-ի հենց այդ օրը Լղի Մարս խորհրդի պատմական նիստում ընդունվեց Արցախը Մայր Հայաստանի հետ վերամիավորելու որոշումը։ Ստեփանակերտը կարևորում է միջազգային հանրության ջանքերն ընդդեմ Բաքվի հայատյաց և ցեղասպան քաղաքականության։ Արտահայտելով Արցախի ժողովրդի հավաքական կամքն ու կարծիքը, Արցախի Հանրապետության ազգային ժողովը վերահաստատում է իր հավատարմությունը 1988 թվականի փետրվարի 20-ի պատմական որոշմանը, կոչ է անում Մինսկի խմբի համանախագահներին անհապաղ քայլեր ձեռնարկել ԵԱՀԿ-ից ստացած մանդատին համապատասխան Ղարաբաղյան հակամարտության լուծման ուղղությամբ բանակցային գործընթացը վերսկսելու համար։ Տարածաշրջանում տևական խաղաղության և կայունության կարելի է հասնել միայն Արցախի Հանրապետության ժողովրդի հիմնարար իրավունքներն ու ազատությունները հարգելու ճանապարով։ Հենց այդ նպատակով է Արցախահայությունը 1988 թվականին սկսել իր ազատագրական պայքարը։ Հայտարարության նախագիծն ընդունվել է միաձայն։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն, Արցախ։ Բռնազավթված տարածքների օրենքը փորձագետների ուշադրության կենտրոնում է, կատեսակետ, որ ավելի տրամաբանական կլիներ, եթե փոփոխությունները վերաբերեին միայն Լղիմի և Շահումյանի շրջանին։ Հադրութն ու Ջեբրայելը չի կարելի դնել նույն հարթության վրա, կարծում է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Արցախի արտգործնախարարն էլ Էպիկենտրոնին ասել է, որ վտանգավոր է ինքնավար մարզի և Արցախի հանրապետության նույնացումը։ Մեր տարածքների մեծ մասը բռնագրաված է, ինչի՞ մենք ներվում ենք դրա հետ։ Համակերպել չկա, Արցախի Հանրապետության օրենսդիրում պատգամավորները մեկ մարդու պես քվեարկությամբ հաստատում են, Ադրբեջանն օկուպացրել է Արցախի տարածքների մի մասը։ Կարծում եմ ավելի տրամաբանական կլիներ, եթե դա վերաբերեր, այդ օրինակիցը վերաբերեր միայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին և Շահումյանի շրջանին, որովհետև 1991 թվականին հենց այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն է, որ դեռևս խորհրդային տարիներին դուրս է եկել Ադրբեջանի կազմից։ Արցախի արտաքին գործերի նախարարի համար վտանգավոր է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Արցախի Հանրապետության նույնացումը։ Հարվածում ենք, կասկածի տակ ենք դնում ԼՂ-ի ստեղծումը,
մենք լեգիտիմացնում ենք Ադրբեջանի այն ագրեսիվ քաղաքականությունը եւ այդ մեղադրանքները օկուպացիայի եւ այլ այդ ամենի մասին։ Լղիմը էվոլյուցիոն ձևով դարձավ լղի մի մասը միայն, որովհետեւ վերամիավորվեց Գետաշենի եւ Շահումյանի հետ միասին, եւ նրանք ստեղծեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Այս օրինագիծը գործնական նշանակություն ունենալ չի կարող, ըստ քաղաքագետի սա ներքին սպառման համար է։ Արցախից միջդեռ հակադարձում են, սա իրենց տեսլականն է անցյալից դեպի ներկա ու ապագա։ Միջազգային անունությունը չի սիրում, կրկնում եմ, եւ չի ընդունում երկրներին եւ պետություններին եւ սուբյեկտներին, որոնք իրենց չեն հարգում, իրենց պատմությունը չեն հարգում, անկախ ամեն ինչից, ու մենք միջազգային անունության նորմերը չենք խախտում։ Միջազգային հարությունը Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը ընդունում է, բայց ոչ մի դեպքում չեր ընդունում այդ 7 շրջանների այդ Լեռնային Ղարաբաղի մեջ մտնելը։ Միշտ բոլորը դա համարում էին օկուպացված տարածքներ, լավ է դա թե լավ չի, արդար է թե արդար չի։ Այսինքն ԼՂՀ-ն եւ այդ 7 շրջանները միջազգային հարաբերության համար միշտ տարբեր են եղել, հիմա էլ են տարբեր, եւ դրա համար պետք չի դա խառնել, դնել էլի եմ ասում Հադրութն ու Ջաբրայելը չի կարելի դնել նին հարթության մեջ, որովհետև Ադրբեջանը շատ արագ դրանից օգտվելու է։ Հայաստանի խորհրդարանի նախորդ գումարման անկախ պատգամավորներն առաջարկում էին ընդունել հայտարարություն Արցախի տարածքների բռնազավթման մասին։ Գործընթացն ընդհատվել էր խորհրդարանի լուծարման պատճառով։ Այժմ ընդդիմադիր պատգամավոր Թագուհի Թովմասյանը վստահեցնում է, բանակցում են այդ հայտարարությունն այս խորհրդարանում կյանքի կոչելու համար։ Ես կարծում եմ նույնիսկ ուշացած է օկուպացիայի մասին օրենքը, այն պարզ պատճառով, որ պատերազմից անցել է 1 տարուց ավել ժամանակ, եւ մենք իրավական առումով քոնը ինքներս մեզ համար չունենք հստակ փաստաթուղթ, ինչ է տեղի ունեցել մեզ հետ։ Այսինքն սկզբում մենք որպես երկիր, որպես ժողովուրդ պիտի արձանագրենք, ինչ է տեղի ունեցել մեզ հետ։ Հետո նոր սկսենք միջազգային հանրությունից պահանջել կամ խնդրել, ակնկալել, որ այդ արձանագրումը նրանք ընդունեն իգիտություն։ Իշխող խմբակցությունից այդպես էլ դիրքորոշում չհայտնեցին, ինչ են մտածում Արցախի խորհրդարանի վավերացված օրինագծի մասին։ Հերմին Ղարիբյան, Սիմիկ Մայլյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հաղորդակցությունների բացման թեման ակտիվորեն քննարկվում է ոչ միայն Հայաստանում ու Ադրբեջանում, այլև Թուրքիայում ու Եվրոպայում։ Հյուսիս-հարավ-արևել կարևմուտք նախագծի ճյուղերից մեկը Հայաստանը միացնելու է Իրանին և Վրաստանին, մյուսը Ադրբեջանին ու Թուրքիային։ Թուրքական Անադոլուի և Եվրանյուսի անդրադարձում ծրագրի իրագործմանը կարոտով են սպասում հատկապես սահմանամերջ շրջանների բնակիչները։ Նրանց հիշողության մեջ մնացել են այն ժամանակները, երբ գործում էր Գյումրի-Կարս երկաթգիծը։ Կարս նահանգի Ակիակա շրջանի երկաթուղային կայարանն է, միակ սահմանային դարպասը, որը Թուրքիան երկաթուղով կապում է Հայաստանին։ Հենց այս ճանապարհով է նախկինում Կարսով դեպի Գյումրի իրականացվել երկաթուղային հաղորդակցությունը, որը փակվել էր 93-ին Ղարաբաղյան պատերազմի տարիներին։ Այժմ երկաթուղային ներքին հաղորդակցությունն իրականացնում է երկու վագոնից բաղկացած գնացքը, որը տեղափոխում է տեղաբնակ գյուղացիներին, երբեմն էլ զբոսաշրջիկներին։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման փորձերը հույս են ներշնչել հատկապես սահմանամերջ շրջաների բնակիչներին, երկաթգծի նախկին աշխատակիցներին, գործարարներին։ Նրանք Եվրանյուզի և Թուրքական Անադոլուի անդրադարձում կարոտով են սպասում Գյումրի-Կարս երկաթգծի վերագործարկմանը։ ԽՍՀՄ-ի ժամանակներից այս սահմանին միշտ առևտուր էր գնում։ Ղարաբաղյան խնդրի պատճառով սահմանը փակ է։ Հուսում եմ, որ այն կբացվի և տարածաշրջանում խաղաղություն կհաստատվի։ Տնտեսությունը կաշխուժանա։ Երկաթուղային կայարանի աշխատակիցն այստեղ աշխատել է 87-ից 93 թվականը։ Ապրանքներ էին գալիս Հայաստանից ու Ռուսաստանից։ Օրական ժամանում էր երկու գնացք, մեկն առավոտյան, մյուսը երեկոյան։ Յուրաքանչյուր գնացք փոխադրում էր 600 տոննա բեր, օրական 1200 տոննա։ Եթե սահմանը նորից բացվի, ապա այն մեծ օգուտ կբերի Կարսին ու տարածաշրջանի մյուս քաղաքների։ Տնտեսական հարաբերությունների առումով մենք շատ բան ենք կորցրել 1993-ին սահմանի փակման պատճառով։ Այս երկաթուղով կարելի է հասնել մինչև Չինաստան և Սիբիր։ Սա հին մետաքսե ճանապարհն է։ Ճանապարհների ապաշրջափակման համատեքստում հայկական խաչմերուկ ծրագրի հյուսիս հարավ արևելք արևմուտք նախագծի ճյուղերից մեկը Հայաստանը կմիացնի Իրանին և Վրաստանին,
Մյուսը Ադրբեջանին ու Թուրքիային։ Հայաստանն ու Ադրբեջանը Բրյուսելում հաստատել էին պայմանավորվածությունը, որ պետք է իրականացնեն Երասկ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթուղային ճանապարհի շինարարությունը։ Սակայն Թուրքիայի հետ պայմանավորվածության դեպքում նախագիծը կարող է ներառել նաև Կարս-Գյումրի երկաթուղային ճանապարհի բացումը։ Անդիմադիրները քննադատում են Մեղրիով անցնող երկաթուղու բացումը, որն Ադրբեջանը Թուրքիային կկապի Նախիջևանով։ Նրանց հավաստմամբ դա կարող է հանգեցնել Հայաստանի համար թուրքական տնտեսական էքսպանսիայի, նաև աշխարհաքաղաքական լուրջ ռիսկեր է պարունակում։ Բացի այդ, թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունների ու ռազմատենչ հրատարակության ֆոնին այն սպառնալիք է ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի մոնիթորինգ ծրագիրն ամփոփել է 8-րդ գումարման խորհրդարանի 2-րդ նստաշրջանի արդյունքները։ Օրենսդիրն աչքի է ընկնում ոչ միայն էթիկայի աննախադեպ խախտումներով, այլև ընդդիմության նկատմամբ անհանդուրժողականությամբ։ Դիտարկվող շրջանում քաղաքական փոքրամասնության որևէ նախագիծ չի ընդունվել, հրապարակվել են նաև ամենաակտիվ ու պասիվ պատգամավորների անունները։ Ամենաակտիվ տասնյակը գլխավորում է Արամ Վարդևանյանը։ 8-րդ գումարման խորհրդարանը հավակնում է լինել ամենաանհանդուրժողը, լարված մթնոլորտն ազդել է ազգային ժողովի բոլոր գործառույթների վրա։ Տուժել է արդյունավետությունը։ ԱԺ-ը մոնիտորինգ ծրագրի տվյալով 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում օրենսդրական արտադրողականությունը նվազել է։ Ընդունվել է 98 օրենք, որն ամենացածր ցուցանիշն է վերջին 10 տարում։ Այս ցածր ցուցանիշը համադրելի չէ իրավիճակի ու խնդիրների ծլությանը։ Օրենքների միայն 6%-ն է հեղինակել խորհրդարանը, 94%-ը կառավարության նախագծերն են։ Ընդունվել է падգամավորների գրած 6 օրենք, բոլորը ԿՊ-ի նախաձեռնությամբ։ Ընդդիմադիրների որևէ նախաձեռնություն այս նստաշրջանում չի ընդունվել։ Խորհրդարանում ընդդիմության նախաձեռնությունները արժանանում են կոշտ, շատ կոշտ, նույնիսկ դիմադրության։ Տապալվել է ընդդիմության արտահերթ հրավիրելու 2 առաջարկ։ Սա հատուկ են տարիքներից է, որ մեր ընդդիմադիր գործընկերների հետ, այսինքն 3 խմբակցության ներկայացուցիչներով նույն հարցակի շուրջ ինչ-որ բան ենք քննարկում։ Այս խորհրդարանն աննախադեպ է նաև էթիկայի խախտումներով։ Արան, դու ես այդ տվա։ Լռություն, նստեք տեղներդ։ Նստեք տեղներդ։ Արձանագրվել է առնվազն 7 դեպք, այնպիսիք, որոնք նախկինում ոչ տեսել էինք, ոչ լսել։ Այս ֆոնին խորհրդարանական 3 խմբակցությունները էթիկայի հանձնաժողով ստեղծելու նախաձեռնության փանդես չեն եկել։ Պատճառները տարբեր են։ Արծվիկ Մինասյանի համար անտրամաբանական է, որ քննիչ հանձնաժողով ստեղծելու նախաձեռնություն է ներկայացնում իշխող խմբակցությունը։ Պատկերացնում եք դեպք, երբ որ, չգիտեմ, ասենք օրինակ նույն պարոն Թունյանը էկոնոմիկայի նախարարին Էլի ու անարգանքի սյունին կամ։ Չի լինի։ Հիմա պատիվ ունեմը մտածում է էթիկայի հանձնաժողով ստեղծելու մասին, նախագծի վրա աշխատում է Թագուի Թովմասյանը։ Կարծում եմ, որ առաջիկա 1 կամ առավելագույնը 10 օրվա ընթացքում էթիկայի հանձնաժողովի ստեղծման գործընթացը արդեն իսկ դրվի շրջանառության մեջ, որը որպես տրիգեր, հա, ծառայելու է ԱԺ-ի պատգամավոր Վահագն Ալեքսանյանի վիրավորական արտահայտությունները լրագրողների նկատմամբ։ Վահագն Ալեքսանյանը 2-րդ նստաշրջանում ամենաշատ ելույթ ունեցած պատգամավորն է։ Ամենաշատը հարց է տվել եւ ելույթ ունեցել Արամ Վարդևանյանը, պատիվ ունեմից Թագուհի Թովմասյանը։ Իշխող խմբակցությունից ամենաշատը Չիկվե արկել Ալխազ Ղազարյանը, ամենաշատը բացակայել է Դավիթ Դանելյանը։ Հայաստան խմբակցությունից ամենաշատ Չիկվե արկածը Գեղամ Մանուկյանն է, բացակայածը Արմեն Չարչյանը։ Պատիվ ունեմից ամենաշատը Չիկվե արկել Թագուհի Թովմասյանը, բացակայել է Իշխան Զաքարյանը։ Իզաբելլա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Covid տվյալները. Հայաստանում 5,659 թեստավորումից հաստատվել է վարակի 1,417 նոր դեպք, առողջացել 2,825, մահացել 25 մարդ։ Մահերի ընդհանուր թիվը 8,278 է։ Հաստատվել է հիվանդության 413,295 դեպք, առողջացել 386,193, բուժվում է 17,239 պացիենտ։ Թեստավորվել է 2,851,836 քաղաքացի։ Այժմ այն մասին, թե ինչ եք դիտելու թողարկման հաջորդ հատվածում։ Ապա թանկացման դեմ նախաձեռնության մասնակիցները հանդես են եկել սթափվելու կոչով, ակցիաները նոր թափ են հավաքում։ Արդեն անցնելու ենք ավելի մեծ ակցիաների։ Տարվա գրողը Չարենցն է, բանաստեղծի թորնուհին Էպիկենտրոնի հետ զրույցում ասել է, թե որն է հռչակավոր պապի իր համար ամենաթանկ իրը։
Եվ մարզադաշտում երկրպագուների պարզած պաստառներն ու ադրբեջանական Ղարաբաղի անկումային դրամատրությունները մարսելում։ Մայրաքաղաքի նախակրթարաններից մեկի շուրջ աղմուկը չի դադարում, խոսքը 124-րդ մանկապարտեզում շաբաթներ առաջ տեղի ունեցած սկանդալի մասին է։ Ծնողներից մեկը հայտարարել էր, որ իր երեխային պարբերաբար նվաստացրել են հոր ազգային պատկանելության համար։ Այսօր արդեն նախակրթարանի սաների ծնողները այդ ակցիա են անցկացրել, նշելով, որ խոշտանգման մասին հայտարարությունը կեղծ է և ուղղորդված։ Մայրաքաղաքի մանկապարտեզներից մեկում երեխայի խոշտանգման պատմությունը սկզբից մինչև վերջ սուտեն որակում նույն նախակրթարան հաճախող զաների ծնողները։ Հոգեկան հիվանդ է, նա իր երեխեքին վառել է, նույն արարքները ինքը ինչ կրկնում է մանկապար, ինքը արել է, թղթաբանություն հանել է, այսօր ուզում է, որ բոլորի վրա դնի։ Եթե ինչ-որ վատ վերաբերմունք լիներ, իմ երեխեն կգար կասեր, մամա, այս ընկեր Իրինան, այս երեխուն ծեծել է, ամեն ինչ կասեր։ Իմ տղաներին էլ եմ այս պարտեզը բերել, իմ թորնիկներն էլ եմ այս պարտեզը հաճախում։ Սա մի հետաքրքիր, չգիտեմ հնդկական ֆիլմ ասեմ, չգիտեմ Սանտա Բարբարայի սերիաներն ասեմ, այս ինչ, այս աբսուրդ է։ Հինգամյա աղջնակի մայրը լրատվամիջոցներին պատմել է, որ դայակն ու դաստիարակը խմբի մյուս երեխաների հետ իր դստերը կապ կպել են, տաք խաղալիքով այրել կրծքավանդակը, նաև պնդել է, թե մանկապարտեզի բուժքույրն ինչ-որ անհայտ ծագման դեղամիջոց է ներարկել երեխային, ինչից հետո էլ բացվել է դաժանությունների կծիկը։ Եթե երեխաները նույնիսկ հիվանդ են լինում, ջերմում են, իրանք նույնիսկ ջերմի չեսնող չեն տալիս, որտեղ զանգում են, ասում են, ձեր երեխան ջերմում է, եկեք ձեր երեխային տարեք, կարող է երեխան ալերգիա ունի ջերմի չեսնողից, կարող է չի կարելի, ու ծնող ավելի լավ գիտի, երեխային ինչ կտա, ոնց եղա, որ իրանց երեխային անհայտ ինչ-որ բան սրսկեցին։ Ինքը կարա տանը իրա երեխայի մատնել, կտրի ամեն ինչ էլ կարա անի, ի՞նչ ապացույց, իրա երեխան մինչև ժամը մեկը հաճախել է, ժամը մեկից հետո տարել է իր ծնողը, մենք ծնողին ոչ տեսել ենք, ոչ երեխային ենք տեսել, ես ուղղակի նոր եմ իմանում, որ նման մարդ է եղել։ Մոր խոսքով խոշտանգված երեխայի հայրը պակիստանցի է և հենց այդ հանգամանքն էլ դաժան վերաբերմունքի պատճառ է դարձել։ Ես այսքան վաղ իմ երեխաները բայց պակիստանցի կամ մի քիչ սևուկ երեխա, ոչ մի բառ չի եղել, չի նշվել այսքան ժամանակ։ Երեխի համար երեխեքը հավասար են։ Անգամ ես էլ չեմ իմացել։ Ծնողները քնչական կոմիտե են գնացել, ցուցմունք տվել, այժմ առերեսում են պահանջում, պատրաստ են նաև երեխաներին տանել ցուցմունք տալու։ Մի երեխայի ասածով չի կարելի հիմնվել, պատրաստ ենք թող մեր բոլոր երեխաներին հարցաքննեն։ Իր ասած ներկայացրած իբր տեղեկատվություն ապացույցները ապացույց չի կարելի համարել։ Կարդալով է խոսում ու ինքը երկու անգամ շփոթվում է նույն տողը կրկնում է, ու նորից շարունակում է նույն իր ասածները։ Դա ով է կանգնած նրա հետևում, արդեն հետևում են, արդեն գիտենք, մոտավորապես։ Մանկապարտեզում առողջ մթնոլորտ է, դայակն էլ, դաստիարակն էլ հոգատար են։ Ծնողները պնդում են, աղմուկից հետո էլ շարունակում են երեխաներին նույն մանկապարտեզ տանել։ Առավոտից մինչև 5-5 անցկես իմ երեխուն նայում են, իրանց սեփական երեխու նման։ Քնչական կոմիտեն շարունակում է ուսումնասիրել դեպքի հանգամանքները։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Արցախից տեղահանված բնակիչները կրկին հավաքվել էին Հանրապետության հրապարակում, նրանք պատրաստ են վերադառնալ Արցախ պայմանում, եթե որոշվի Արցախի կարգավիճակը լուծվի անվտանգության խնդիրը, որպեսզի ստիպված չլինեն կրկին լքել բնակավայրը։ Տեղահանվածները պահանջում են իրենց փախստականի կարգավիճակ տալ, Երևանում ժամանակավոր բնակվող արցախցիների մեծ մասը կորցնելով տունը սոցիալական լուրջ խնդիրների առաջ է կանգնել։ Կառավարության երեկվա որոշման դեմ ևս բողոքում են, չնայած պետությունը գումար կհատկացնի արցախցիներին մոտակա շրջաններում տներ կառուցելու համար, բայց պատրաստ չեն 12%-ով վարկ վերցնել։ Արցախցիները քայլերթով շարժվել են դեպի արտաքին գերատեսչություն, պահանջելով հանդիպում որևէ ներկայացուցիչի հետ։ Դիմում եք Հայաստանի իշխանություններին, փախստականի կարգավիճակ տան, կամ ինչ-որ մի բանով օգնեն այս մարդկանց, գոնե մի բնակարանով, բանով, անվտանգությունը պայում մարդը հետ գնան, գոնե այնտեղ նոր տներ են սարքում, ինչ են անում, գոնե այդ բնակավայրերում ապրեն։ Որ Հայաստանը բարձրաձայնի, որ կա հաղստական, արդեն մենք մեր պայքարը հանում ենք իրավական դաշտ։ Եթե կարողանում ենք օրավ արձով աշխատանք գտնել, աշխատում ենք, միակը, որ մեզ նեղում է, դա տանվածելն է։ Մարդուն տեղ ունեցված տարիներով ստեղծել է, որ 12%-ով վարկ տալիս, որ վերցնեն տուն կառուցեն։ 25,000 են տալիս 4 ամիս, ասել են շատ է, էլի 20 են դարձրել հիմա, վարձով եմ ապրում։ Աղտանակներս կշոլ ադրությությությությ, ես որ ադրությամ չգիտեմ ինչ պատճառով, ում պատճառով, ում մեղքով, այդ
գեղեցիկ բնակավայր այդ գեղեցիկ տարածքները գտնվեցին իրենց ձեռքին։ Վարորդները չեն համակերպվում ամպայի վճարների թանկացման որոշման հետ, որն ուժի մեջ է արդեն մոտ 10 օր։ Բողոքի հերթական ակցիան կազմակերպվել է ավտոապահովագրողների բյուրոյի շենքի դիմաց։ Բողոքի երկրորդ ակցիան է ԱՊԱ բյուրոյի դիմաց։ Ոստիկանների թույլտվությամբ վարորդները հանրապետության 22 հասցեում ավտոմեքենաներով փակում են ճանապարհը։ Բողոքում են փետրվարի 7-ից գործող թանկացման որոշման դեմ։ Պայքարելու ենք մինչև վերջ, եթե նստենք ոչինչ չանենք, պարզա ոչ մի արդյունք ընդհանրապես չենք տեսնի, պետքա ձայններս լսելի դարձնենք, ամեն կերպ։ Այս առաջի անգամը չի, երկրորդը չի, բոլոր ակցիաներին ես ինքս էլ մասնակցում եմ, որտեվ ինչ-որ աբսուրդի ժանրում են, էլի, թանկացումները։ Թանկացրել են, բայց անիմաստ, չեմ կարծում, որ կփոխվի, չեմ կարծում, որ իրանք կսկսեն նորմալ աշխատել։ Ակցիայի մասնակիցները չեն պատրաստվում գրավոր առաջարկներ ներկայացնել ԱՊԱ բյուրոյին, ասում են, նախքան այդ որոշումը պետք է կասեցվի։ Ժամանակին մեզի պետք է ասեն, պետք է մեզի իրազեկեն, որ ասեն, ժողովուրդ ջան, մենք գնում ենք բարձացման, եկեք մի հատ հասկանանք առաջարկներ, այլ ոչ թե բարձացնեն, պրծնեն, ընդունեն օրենքը ուժի մեջ մտցնեն։ Նոր ասեն, դե եկեք մի հատ առաջարկ բերեք, հիմա մենք ինչ առաջարկ բերենք, իրենք ասեն, չէսի մեզի ձեր չի տալի։ Եթե որոշումը չվերանայվի, վարորդները խոստանում են խաղացույցերը վերածել անհնազանդության ակցիաների։ Արդեն անցնելու ենք ավելի մեծ ակցիաների, այն մարդիկ, որ ու են չինովնիկները, որոնք կարող են ուղակի ու անուղակի ազդեցություն ունենալ ապահովագրական բյուրոյի ու հատկապես կենտրոնական բանկի վրա, այ ակցիաները շատ մեծածավալ իրականացվելու են ու այդ մարդկանց ստիպենք, որ բացատրեն, որ ձևը տես չի դառնալու անհնազանդություն։ Ուտող ոչ մեկ չմտածի, որ սպառնում եմ կամ շանտաժ եմ անում, չէ, նման բան չկա, ուղղակի տեղեկացնեմ, որ խելքները, գլուխները բերեն, տակ աթոռներից մի հատ շարժվեն, հասկանան ինչ է կատարվում։ Ցուցարարները վստահեցնում են, որ ԱՊԱ-ի թանկացման դեմ բողոքն ապակաղաքական է, բայց պետական գերատեսչությունները ևս ունեն պատասխանատվության իրենց բաժինը և պետք է կոնկրետ պարզաբանումներ ներկայացնեն ավելի քան 500 000 քաղաքացու վերաբերող գաղտնի որոշման համար։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Aramax Victory-ի նոր բուսամիջոցն արդեն մեծ արձագանք է ստացել հանրության շրջանում։ Այն կանխարգելիչ միջոց է ու կիրառվում է հատկապես օմիկրոնի տարածումը կանխելու համար։ Ընկերության նոր արտադրանքը ներկայացվել է ներքին հիվանդությունների բժշկության հայկական ասոցիացիայի առողջապահական սեմինարում։ Մասնագիտական շրջանակը բուսամիջոցն արդեն հեղափոխական է համարում։ Արսի Ալյանս ընկերության պրոֆեսիոնալ թիմի ստեղծած միջոցները ոչ միայն ախտահանում են, այլև ապաքինում օրգանիզմը սուր շնչառական ու վիրուսային հիվանդություններից։ Այսօր մենք կխոսենք անպայման օմիկրոնի մասին, ընդհանրապես իր տարբերությունները այլ շտամերի, այլ տարբերակների հետ կապված, և անպայման կխոսենք մեր նոր բուսական հավելումի մասին, Aramax-ի մասին, որը այսօր բավականին տարածված է արդեն և արձագանք կան հիվանդներից, որոնք անգամ ասեմ, որ ինքնուրույն են վերցնում և խմում, հետո ասում, որ բժշկուհի գիտեք, շատ լավ զգացի Aramax-ը խմելուց հետո։ Մասնագետն է փաստում, սեզոնային շնչառական վարակների կանխարգելման թիրախային դեղորայք չկա ու Aramax Victory անտիվիրալ հակավիրուսային բացառապես բուսական միջոցն ըստ էության միակն է։ Երկարատև հետազոտությունների ու փորձարկումների ընթացքում ապացուցվել է, որ սննդային հավելումն ընդունելուց 24 ժամ անց արդյունքը տեսանելի է։ Միջոցը կիրառվում է COVID-19-ի, օմիկրոնի, հերպեսի, գրիպի, սուր շնչառական վիրուսային ինֆեկցիաների, պրոստատիտի, հայմորիտի, տոնզիլիտի ու այլ հիվանդությունների դեպքում, նաև կանխում է թոքերի ինտերսիցիալ բորբոքումը, ջերմային նոպաներն ու քաշի կորուստը։ Եթե վիրուսը ոչ չբուժվող խմբում մենք հայտնաբերում ենք մինչև 7-րդ օր ներառյալ, ապա Aramax-ի ժամանակ նա 5-րդ օրվա ընթացքում անհետանում էր։ Այսինքն վիրուսի ռեպլիկացիան օրգանիզմում տևում էր մոտավորապես 30% ավելի քիչ։ Aramax Victory հակավիրուսային միջոցից բացի մենք ներկայացնում ենք նաև մեկ այլ բուսանյութ, Aramax Victory Derma։ Aramax Derma-ն շնորհիվ իր երկու կարևորագույն հատկությունների՝ արտահայտված հակաբորբոքային ազդեցության և մաշկի վերականգնումը ռեգեներացիան ուժեղացնող իր հատկության, շատ լավ կարողանում է օգնել այդ ծանր մաշկային հիվանդությունների ժամանակ մաշկի ճիշտ խնամքի ապահովմանը։
Antivirală, Artakin Kirarman Hamar Nahatesfat, Aramax Victory Dermai Het Mia Jamanak Kirarelis, Eakanoren, Nepastume, Psoriazi, Exemai, Neurodermiti Hachtaharmane. Nepastum Yerkaratev Chapakin Vohverkeriev, Borbokain Hachtaharum Neriaroch Chatmane, Naev Mashki Arag Verakangdmane. Aramax Victory Antivirală Yev Derman Zerzenar Hestakan Havelum Neritu, Geneticoren Zeva Pohvat Organism Nerit. Կրթանիշ իմունիտետը բարձրացնում է էներգետիկ տոնուսը, կարգավորում աղիքների միկրոֆլորան, հա, հետո ասեցի։ Սեմինարի ակտիվ մասնակիցները Վիկտորինայի միջոցով ստացել են Aramax Victory-ներ։ Անի Օհանյան, Էպիկենտրոն։ Տարվա գրողը Չարենցն է։ Բանաստեղծի 125-ամյակի նվիրված միջոցառումների պակաս այս տարի չի լինելու։ Ազգային գրադարանի և Չարենցի տուն թանգարանի գործակցությամբ իրերի ու գրքերի բացառիկ ցուցադրություն էր կազմակերպվել։ Գրքերի մեծ մասը թվայնացված է QR կոդով կարելի է ծանոթանալ բովանդակությանը։ Էպիկենտրոնի հետ զրույցում գրողի թորնուհին պատմել է, թե որն է պապից մնացած իր ամենասիրելի ստեղծագործությունը։ Հենց այսպես, կոմիտասյան շնչով ու հնչյուններով ազդարարվեց Եղիշե Չարենցի 125-ամյակին նվիրված միջոցառումների շարքը։ Ազգային գրադարանում մեկտեղ են ճիշտ այնքան ցուցանմուշ, որքան բանաստեղծի տարիքն է՝ 100 գիրք և 25 անձնական իր։ Գիրք նվիրելու օրվան նախընթաց կազմակերպված ցուցադրությանն աջակցել է Չարենցի տուն թանգարանը։ Ցուցադրության և միջոցառման նպատակը միտված է ևս մեկ անգամ բացահայտելու Կիսաստված Չարենց բանաստեղծին, ինքնատիպ մարդուն, յուրօրինակ մտածողին։ Բանաստեղծի թորնուհին, Գոհարը, բացառիկ ցուցադրությանը ներքին հպարտությամբ է եկել։ Հռչակավոր պապին նվիրված օրը առիթ է համայն հայությանը հիշեցնել, համախմբելու ու միավորելու Չարենցյան պատգամը։ Չմոռանանք նրա այդ պատգամը, որ ասում է, հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Հենց այսօր ես հաճախ հանդիպում եմ այդ պատգամին, դա իսկապես մեր ժողովրդի համար գուցե ամենակարևոր պատգամն է, որ ժողովուրդը պետք է միշտ միասնական լինի։ Ցուցադրվող ամեն էքսպոնատի պատմությունը Գոհար Չարենցը անգիր գիտի, առանձնացնում է մորաքրոջը նվիրված տողերը, դրանք ամեն անգամ նոր զգացողություններ է առաջացնում։ Ես շատ սիրում եմ այդ բանաստեղծություններից, որ Արփիկին ասում է «Սիրիր հանճարը հայ, որ դարեր շարունակ մաքարել է եւ իբրև փառքը վերջին կողորն է լուս աշխարհ բերել»։ Ցուցադրության կարևոր բաղադրիչը Չարենցի գրքերի թվայնացումն է։ Ընթերցասերները կարող են սկանավորել QR կոդն ու համառոտ պատկերացում կազմել բովանդակության ու հեղինակի մասին։ Սարգիս Խաչատրյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այսքանը սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումն էր, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։